Արաբական թերակղզու Հայաստան է ներթափանցել հզոր ջերմային ալիք, որն իր հետ ջերմաստիճանի կտրուկ բարձրացում է բերել 4-6 աստիճանով։ Հիդրոօթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնում սպասելիքները այլ են եղել։ Ասում են, գիտական բոլոր վերլուծությունները ցույց են տվել, որ օգոստոսի մեծ տարածաշրջանում սաստիկ շոքեր չեն լինելու, սակայն ամբողջ Կովկասում է այլ պատկեր ստացվել։ Սպասման ջերմաստիճանի բարձր ֆոն 40-ից 42 աստիճան եւ ուլտրամանուշակագույն ճառագայթման բարձր ինտենսիվություն խորհուրդ ենք տալիս, որպեսզի արևի ուղիղ ճառագայթների տակ չլինեն այդ ցերեկային ժամերին։ Ջրազրկումից խուսափելու համար հետևել առողջապահության նախարարության օրդներին եւ ընդունել շատ հեղուկներ։ Ինչ ուտել սաստիկ շոկի մարսողության հետ խնդիրներ չունենալու համար։ Սննդաբանը խորհուրդ է տալիս խանութից գնված մայոնեզ կամ թթվասեր պարունակող աղցաններ չուտել, խուսափել կրեմային տորթերից, դժվարամարս սննդից, հատկապես յուղալի ուտելիքներից։ Ջերալի սնունդ ընդունեն, ինչը բնականից երևի կարծում են բոլորն էլ պահանջը ունեն։ Ավելի շատ ռացիոնի մեծ մասը լինի միրգ ու բանջարեղեն, այսպես ծաներ ավելի ճարպոտ կերակուրները ավելի ձմեռային են, հիգիենային էլ ավելի ուշադրություն դարձնել, միրգը բանջարեղենը շատ լավ լվանալ, այդ ամեն ինչը պիտի լինի թարմ։ Սաստիկ շոկի պայմաններում ըստ սննդաբանների մեծ է թունավորումների հավանականությունը, քանի որ սննդային ինֆեկցիաների տարածման նպաստավոր շրջան է։ Ավելի բարդ է սրտանոթային անբավարարություն ունեցողների հարցը։ Բոլորին է խորհուրդ տրվում խուսափել դրսում գտնվելուց, ուտել քիչ չափաբաժիններով և հետևել բժիշկների բոլոր ցուցումներին։ Մասնագետները խորհուրդ չեն տալիս շոկ եղանակին դիետա պահել, պահողներին էլ հորդորում չմատնվել սովամահության։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։